դուք բարբերաբար նշում եք, որ մտադիր եք միավորել 10 միլիոն հայ, ինչպես եք դա հնարավոր համարում եւ պատկերացնում։ Գիտեք ինչ կա, դա այո, ես միշտ ասել եմ, դա շատ եմ ուզում որ միավորենք, բայց մի քիչ ուրիշ ձևի ասեմ, ես մի քանի օր առաջ Մոսկվայում էի, շատ բարեկամներ ունենք, լավ մասնագետներ, գիտնականներ, գիտեք ինչ հասկացա, որ մենք այսօր երկու խնդիր ունենք, երկու դժվարություն կա, բայց կատակա, դա չընդունեք լուրջ, առաջինը որ ես մեր գիտնականներին դիմեցի, որ ոնց անենք, որ 10,000 հատ առաջտեր լինի, բոլոր առաջի տեղն են ուզում, բոլորն ուզում են, որ իրանք լինեն։ Երկրորդ, երրորդ տեղերի կան ցանկացողներ չկան։ Միավորումը չի ստացվում, որտեղ բոլորը իրանց համարում են լիդեր։ Ես էլ ասում եմ, բոլորը լիդեր չեք, լիդերները լիդերն են, թակավորների թակավորն են, բայց միասին աշխատենք, չի ստացվում։ Երկրորդը, եթե առաջ տեղը չեն կարողանում գտնենք, ես մի հատ շատ լավ գազի տեղ գիտեմ, Զիմբաբվե, Վիկտորիա Վադապատի դեմ դիմաց, մի 1000 մարդու կամ 500 մարդու մեր երկրից ուղարկել 10 տարով այնտեղ, թող հետ վերադառնան, տեսնեն ինչ պետություն են կառուցել այստեղ, կզարմանան, կլինի տարածաշրջանի ամենա զարգացած պետություններից մեկը։ Հիմա լուրջ ասեմ, հետո ես կատակով եմ ասում, բայց ինչ որտեղ խնդիրները կան, այդ խնդիրները կան։ Գիտեք, միավորելը դա շահն է, շահի շուրջը համախմբելն է։ Ես հիմա այդ շահի մասին եմ խոսալու եւ ասելու։ Գիտեք ինչ կա, հարգելի այ մեր, այ մեր որը ասա որ էլ եմ ասում, որ հաղթեցին ինչ պետք է անեն։ Ո՞վ պետք է բերի գործարաններ այստեղ կառուցի այս երկրի մեջ։ Եվ որ սահման չկա, ադրբեջանցի կարող են մտնել, դուրս գալ, սպանել, պետություն չկա, պետականություն չկա։ Եվ այդ մարդուն Ջորջիա մի սխալվեք, մի սխալվեք, մի կործանեք ձեր երեխաների ապագան։ Բիզնեսը զարգանալու համար մեզ պետք է կայունություն եւ անվտանգություն։ Ես վստահ եմ, որ մենք կարող ենք անել, ես վստահ եմ, որ մենք կարող ենք ճիշտ Ադրբեջանի հետ հստակ մեր հարաբերությունները։ Մենք կարող ենք բարեկամ չդառնանք, այո, բայց գիտեք ինչ կա, մենք կկանգնացնենք այդ ճշնամտությունը 100%։ Շահն է մարդու շահ, շահը, շահ եւ վստահություն, այ երկու դա կախարդական փայտիկն է, շահ եւ վստահությունը, 20% շահը, 80% վստահությունը։ Եթե այդ երկուսը մենք ունեցանք, տեսեք մեր ժողովրդի մեջ էլ եմ ասում, կարող եք ասել մենք իրար վստահություն ունենք, այդպեսի բան չկա, կամ մենք բարոյական նորմա ունենք, ես զարմանում եմ ինչ հայուրակներ կարող են տալ, անտեղի տեղ ասել, ինձ ասում են, ասեմ գիտեք ինչ կա, եթե այդ մարդիկ ասելով ինձ հայելով ուրախանում են, ինչ ասեմ, գոնե թո դրանով ուրախանան, եթե դրանք իրանց իշխոր ֆինանսական միջոցներ են ձեր վերում դրանով, թող, բայց գիտի Ժորժը չի կարելի, մանավանդ կանայք, կանանց տված հայուրակները, երբեք այդպեսի բան չի եղել։ Գիտեք, հիշում եք մեր Երևանում, եթե լավ աղջիկներ կային 1-2, ամբողջ Երևանը գիտեր նրանց տեղը, մեր շրջանում էլ կար, ամբողջ մարզը գիտեր մեր շրջանի, այո, մեր շրջանը Զարդարը, այ մինչև հիմա լավ հիշում եմ, գիտեք, շատ կարևոր է, բայց ես որ տեսեք, ամ բոլորիս ինչ ասես ասում ենք, այդ անեկդոտի նման, գիտեք, Ռաբինովիչը ուզում է, որ Աբրամը ընտրվի Ռավին, ընտրություններին դուրս է գալիս, Աբրամն ասում է, ինչ եղավ Ռավին, ասում է, չընտրեցին, ասում է, ինչու, ասում է, դե ասում են աղջիկդ վարկանիշ ունի, ասում է, Ռաբին ջան, ես աղջիկ չունեմ, դե ասում է, գիտես ինչ կա, արդեն մարդիկ ասել են ու քննադատել են, էսա, ունենք, չունենք, տեղին է այդ բամբասանքը, ես չեմ ասում չքննադատել, բայց պարտադիր չի հայուրանք տալ, պարտադիր չի մանալով։